թերթը շարունակելով լավագույն ավանդույթները 2020 թվականի ընթացքում եւս առանձնացրել է տարբեր ոլորտներում լավագույններին։ Ըստ Tide-ը, Ռիմի ինքնապաշտպանության 4 գումարտակի լեգենդար հրամանատար Արմեն Սամվել Մարտոյանի իրավունք թերթի կողմից 2020 թվականի Սփյուռքի լավագույն գործից ճանաչվելու կապակցությամբ հանձնում ենք պատվոգիրը։ Շատ շնորհակալություն։ Շատ զգացված եմ։ Յուրաքանչյուր պատվոգիր կլինի այն ինչին, որ արժանանում ես հայրենիքիդ համար ծառայած քո գործունեության համար, շատ պատվաբեր է։ Պատվաբեր է ոչ միայն քո համար, այլև ինձ համար հաճելի իմ երեխաների, իմ թոռների առաջ։ Շատ շնորհակալ եմ, զգացված եմ։ Մեզ համար ես։ Քանի մենք ողջ ենք, քանի մեր երակների մեջ Արյունը խոսում է, դա մեր պարտքն է, մեր հայրենիքի համար անել ամեն ինչ, որովհետև կտո ես լինի մի, ով եթե ոչ մենք։ Շնորհակալություն։ Մենք եւս շնորհակալ ենք եւ հպարտ, որ ունենք ձեր նման հայրենիքից։